Իմ մանկությունում մի ֆիլմ կար, նվագախմբի տղաները։ Եվ այդտեղ մի շատ լավ բար կար, բար չէ, շատ նախադասություն, ասում էր մուզիկան չզբաղվել պոլիտիկայով։ Բայց իրականում այդ ֆիլմի վերջում այդ մուզիկանտները նվագում էին այն պոլիտիկայի երաժշտությունը, ինչ որ պետք է քարոզվեր։ Ես հիմա ուզում եմ դիմեմ այն իմ հայրին, ովքեր 18 թվականին սխալվել են, ընդունում են այդ սխալը, որ հասկանում են, որ այս թուրքամետ քաղաքականությունը այսօր մտնում է մեր երկիր։ Սրանք այնքան պրիմիտիվ, այնքան տգետ, այնքան կլյուզնիկ թղթակիցների հավաքածուի է սա, որ սա իրանց ձեռք է տալ, ձեռք, այդ բառն չեմ սիրում, որովհետև մինչև այսօր չեմ հասկացել, ձեռք տալ, այդ հայերենի մեջ այդ թեման, այդ նախադասության ձևակերպումը ինձ երբեք դուր չի եկել, որովհետև իրա մեջ բան կա, մանիպուլյացիա կա, ոնց որ այսօրվա իշխանության մեջ կա մանիպուլյացիա։ Խնդրում եմ ձեզ, մենք բոլորը սխալվում ենք, մենք բոլորը կյանքում այնքան ենք սխալվել և մեղա ենք եկել, և մենք մեր սխալը ընդունել ենք։ Ընդունում եմ բոլոր այն մարդկանց, ովքեր 18-ը թվին, 2018-ը թվականին հասկաց, ընդունել են, որ ինչ-որ մի հատ, չասեմ այդ բառը, ինչի տղա գալիս է իշխանության, պետք է մի բան փոխի։ Սա թուրքական, թրքամետ քաղաքականությունը, ուշքի եկեք, վաղը ուշա լինելու, խնդրում եմ ձեզ, եթե այսքան փոքր, ինչ-որ վերջը գիրքս պույ-պույ մկնիկն է եղել, պույ-պույ մկնիկից հետո բան չեմ կարդացել իմ կյանքում, մի մտեք եք կոկոսի մեջ, մուկ մի եղեք ու մի մտեք էդ կոկոսի մեջ, որտեղ դուրս գալը շատ դժվար է լինել։ Լսում եք ինչ ասում էդ, սա մնացորդն է հայրենիքի, վայ ես քո, խնդրում եմ, խելքի եկեք, ես Հայաստանում եմ, այսօր վաղը, մյուսօր չասեք հանգարց, Ամերիկայից ձենը տակ տեղից է գալիս, ավելի պրիմիտիվ կլինի, ավելի ժեխի հոտ կառնեմ, չնայած ժեխը հոտ չունի, վաղը ուշա լինելու։ Այս հայրենիքը մեզ երկնքից է տրվել, հասկացեք, Սովետական Միությունը երբ որ փլուզվեց, մեզ հայրենիք տրվեց, ու մենք ես հայրենիքի իրավունք չունենք կորցնելու։ Ճիշտ է, ոմանք ուզում են, որ մենք կորցնենք, բայց եկեք ազգային մտածենք, ու գերագույն խորհրդում հարցը դրվի կնոջ կուսության կամ չկուսության ընտանիքի հարց։ Ինքան պրոբլեմ կա այսօր Հայաստանում, որ այսօր հարց են լուծում, կինը կույս է, թե ոչ։ Իսկ հիմա ավելի ուղիղ, լսի այդ թուրք, մորուք ես պայը գիտես տղա ես, այդ չմո, դու մորուքին արժանի չես, լակոտում։